Բարև ձեզ, իմ անունը Ռոբերտ Ամստերդամ է, ես ներկայացնում եմ Սամվել Կարապետյանի շահերը, որը առաջիկա ընտրություններում գլխավորելու է Ուժեղ Հայաստան կուսակցությունը։ Որպես իրավաբան, ես տասնամյակների փորձ ունեմ այնպիսի ընտրական գործընթացներում, որոնք ըստ էության մարտահրավեր են նետում իրենց բնույթով ավտորիտար կառավարիչներին։ Նրանց, ովքեր հավատացած են, թե իշխանության նկատմամբ ունեն որոշակի հավակնություններ անկախ ընտրողների կամքից։ Ես նաև Ուգանդայի ազգային միասնության հարթակի և Տանզանիայի Չադեմա կուսակցության իրավախորհրդատուն եմ։ Ես իմ սեփական աչքերով եմ տեսել իրավունքի գերակայության այն ահռելի կործանումը, որն ուղեկցում է նմանատիպ բռնապետական նկրտումներին։ Այսօր ես նմանատիպ վարքագծի դրսևորումներ եմ տեսնում Հայաստանում, սակայն Հայաստանի գործող կառավարությունը շարունակում է աջակցություն ստանալ ինչպես Միացյալ Նահանգներից, այնպես էլ Եվրոպական միությունից, իբրև թե արտաքին միջամտություններից պաշտպանվելու համար։ Հայաստանում իրավունքի գերակայության շարունակական և անդադար խախտումներն ինձ դրդում են միջազգային հանրությանն ուղղված հատուկ ընդգծում կատարել։ Ազատ և արդար ընտրությունների համար ամենամեծ սպառնալիքը կարող է թաքնված լինել հենց Հայաստանի ներսում, Փաշինյանի վարչակազմում, որն ամեն օր կամայական ու դաժան վերահսկողություն է սահմանում Հայաստանի քաղաքացիների նկատմամբ։ Դրա վառ ապացույցն էր երեկ Ուժեղ Հայաստան կուսակցության երկու անդամների ձերբակալությունը լիովին շինծու մեղադրանքներով, կամ շաբաթներ առաջ Դավիթ Մինասյանի կալանավորումը, մի դպրոցական տղայի, որին զրկեցին անգամ ծնողների պաշտպանությունից միայն այն բանի համար, որ նա համարձակվել էր պաշտպանել այն եկեղեցին, որտեղ ներխուժել էր Փաշինյանը։ Եվ ես ասում եմ ներխուժել, քանի որ վերջին մեկ տարվա ընթացքում Փաշինյանը շարունակաբար և անվայել ձևով թիրախավորում է քրիստոնեության բնօրանի հայաստանյաց եկեղեցու հոգևոր դասը։ Փաշինյանն այն մարդն է, որը հարձակվում է եկեղեցու ու պատմության վրա, զբաղված է փաստերի այլանդակ խեղաթյուրմամբ։ Նա փորձում է հայոց ցեղասպանության մեղքը մի երկրից հանել ու դնել մեկ այլ երկրի վրա։ Նա աշխատանքից հեռացրեց մի մարդու միայն այն բանի համար, որ վերջինս J.D. Vance-ին հայոց ցեղասպանության մասին գիրք էր նվիրել։ Այն բոլոր խախտումներից բացի, որոնք մենք այսօր թվարկում ենք և որոնք քարոզարշավի ընթացքում օրեցօր շատանում են, նա նաև հանդես է գալիս որպես պատմությունը ժխտող անձ։ Մենք կոչ ենք անում միջազգային հանրությանը անտարբեր չմնալ և տեսնել Հայաստանի ներսից բխող այս սպառնալիքները։ Միջազգային լռությունն այս սադրիչ և հակաիրավական վարքագծին պարզապես անթույլատրելի է։ Շնորհակալություն։